Մաթին, հարություն Թումասի Թումասյան, պետք է որ ծնված 2000 թվականից Ալի Քսպոյանը հիմնադրել է Ջավախ ազգագրական երգի պարի անսամբլը։ Նրա գործնեությունը շատ մեծ է մշակույթի ասպարեզում։ 2007 թվականին նրա նախաձեռնությամբ առաջին անգամ ախալքալաքում բացվում է աշուղական անսամբլը, որը կրում է մեծ ընջիվանու անունը։ Ախալքալաքի աշուղական դպրոցն այսօրվա հայ իրականության մեջ երկրորդն է Հայաստանի Հանրապետությունում Թովմաս Պողոսյանի ղեկավարությամբ գործող ջիվանու անվան աշուղական դպրոցից հետո։ Դպրոցում սաները ուսանելու են 3 տարի։ Շրջանավարտները կստանան համապատասխան վկայականներ։ Նրանք ուսումնասիրում են աշուղական տաղաչափություն, աշուղական արվեստի պատմություն, բեմական մշակույթ, ձայնի մշակում և ճիշտ երգեցողություն։ Սիայն ծնվել է Ղարզախ գյուղում։ Նրա հիմնական անունը Ղազար Կարավեցյան է։ Նա մոտավորապես պետք է ծնված լինի 1835 թվականին։ Նրա մոտ սովորել են աշուխ ջիվանին և թիֆիլին։ Նա գրել է թուրքերեն։ Աղշատ երկարը սպասում ենք մենք կարնան, որ բարձրանանք մեր սարերը աննման, և անդարամ ծաղիկներից Ջավախի իմ յարի հետ փնջեր կապենք այս տարի։ Սաները իրեն ցանկությամբ ընտրում են հայկական ժողովրդական գործիքները՝ դուդուկ, շվի, զուռնա, դհոլ և դաշնամուր։ Պարապմունքները անցկացվում են շաբաթական 3 անգամ։ Դասերը վարում են Աշող Ալիք Ջավախը, շվիահար և դուդուկահար Նվեր Մոսոյանը և այլոք։ Հետաքրքրությունը շատ մեծ է, սովորելուն վեր չկա իհարկե։ Դե ես արդեն իմ համար օջախ է դարձել, տունն ընտանիք է դարձել, ես մեծ սիրով եմ հաճախում։ Աշուղ Ալիք Ջավախը բոլորին են ձևի է վերաբերվում, ինչ որ իրեն երեխաները։ Նշեմ, որ Սփյուռքի նախարարության կողմից աշուղական դպրոցի համար կատարվել է նվիրատվություն։ Նվիրել են մի քանի դհոլ, շվի և դուդուկ։ Վրաստանի Հայ Օգնության Միության կազմակերպության կողմից էլ նվիրվել է մի դաշնամուր։ Արմին Էմինասյան, Աղա Սեմենքոնյան, Երկիրն Այսօր, Ջավախ։